Արցախի մասին պետք է պատմել ամեն ժամ ու ամեն օր գործի դնելով բարձր տեխնոլոգիաների ընձեռած հնարավորությունները։ Արցախի զբոսաշրջային գրաֆտությունը կարող է լուծել նաև երկրի միջազգային դիրքավորման հարցը։ Զբոսաշրջությունը, արվեստն ու կրթությունը մշակութային քաղաքականության համատեքստում եղել եւ մնում է այն մանրադիտակը, որնի ցույց է տնում պետության դիմանկարը։ Կարծում եմ, ինքի այսօրվա զրուցակիցը Հայաստանի զբոսաշրջության զարգացման հիմնադրամի տնորեն արվեստագետ Արախոզմալյանը, ով Երևանի Թատրոնի եւ Կինոյի Պետական Ինստիտուտի շրջանավարտ է, սկենեն առաջին թատերական թերթի հիմնադիրը, Թատրոն X հանրապետական փառատոնի համահիմնադիրը Արախոզմալյանը թատերական առաջին արծ трансмурցանակաբաշխության դապնեկիր է Հայաստանյան եւ Արցախյան մշակութային եւ զբոսաշրջային քրոնիկոնի մասին ահա թե ինչ է մտածում արա խզմալյանը Մարտզիստան խզմալյան Բորդես Ուրախ եմ որ մեր համագործակցությունը կայանում է եւ Արցախի հանրայինի եթերում այսօր խոսելու ենք մշակութային քաղաքականության մասին ես ուրախ եմ հราวերի համար եւ պատիվ է ինձ համար դելո տոնաննալ ձեր հերոստատերությամբ Պարոն Խզմալյան, իհարկե այսօր հայաստանյան իրականությունը քաղաքական իրականություն ու՞մ է ապրում, բայց մշակութային քաղաքականությունը մասնավորեցնելով եւ հատկապես դեկտեմբեր ամիսը առանձնացնելով՝ ինքը խոսենք նախ այն հանգամանքից, որ դուք քիrovականից եք։ Այո, ցնդավալդես, քիշովականն եմ։ Ես Խարնուրտ եմ, հայրական կողմս պապս Գևրեցի, ես Լորրեցի, միշտ ասում եմ, որ շատ ոգանգավոր Խարնուրտ եմ։ Իհարկե ես ինձ իմ հոգեբանությամբ, մտայնությամբ, խառնվածքով առավելապես համարում եմ Լորեցի։ եմ, լորի, Եվ تولություն ունեն Լորրի եւ Լորեցիների հանդեպ։ Ինչու այսպիսի նախաբանով սկսեցի, բարおխզմալյան, որովհետեւ դեկտեմբերին իհարկե մեծագույն ողբերգություն ապրեց 88-ին մեր հայազգը եւ ցավը այսօր էլ անդառնալի է բազում մարդկային խեղվաշ ճակատագրեր, հետաղքիր է թե Ոցունոթի դեկտեմբերի 7-ին ո՞ւք որտեղ էինք եւ ինչ հիշողություններ ունենք։ 88 թվականին ես ելել եմ 8 տարեկան գիրովականում եւ կամ vercel, որոնք ժամանակի ընթացքում չեն սպիանում։ Ես այդ ողբերգությունը համազգային կգրել եմ անձնապես, որովհետեւ երկրաշարժի տարիներին փլատակների մտակ մնաց իմ տատիկը։ Եվ ես հիշում եմ այդ օրվա հետ կապված բոլոր մանրամասները, բոլոր նյուանսները։ Ես հիշում եմ երեք պայթյունի ձայն, այդտեղսի բանկայի մի շողացան մեջ տպավորված, ծնկանները ինչպես են հարվածում, այդտեղսի երեք ձայն, եւ հետո քամու wórնոց ասեմ, գայլերի wórնոց, աղմուկ, աղմուկ եւ աժկալը բառացիորեն սկսեց փլվել։ Բառացիորեն սկսեց փլվել եւ ես հիշում եմ, երբ

և հիշում եմ ինչպես Վրաստանում գնացքը կանգնեցին եւ վրացիները արկղերով մրkerchief-երին լցնում այդ կարեկցանք այդ ցավը եւ ես հիշում եմ մարդկանց դեմքի արտահայտությունը հայացքները մարդկային մեծ լիցք կար այդ ամեն ինչի մեջ ես հիշում եմ երբ մենք արդեն հասանք adler եւ ինչպես էին ռուսները նայ վայ այնտեղի հայերը մեծ խմբով հոձ բազմություններ կանգ났 ինչպես էին լացում ինչպես իրենց անձնական վիշտը իրենց անձնական ողբերգությունը ժամանակալի բան է մարտկյան մեջ հայ մարտու մեջ առավել եւս որ ողբերգության ժամանակ մի կենսունակ բնած դե արտնանում մարտու մեջ ապրելու եւ վիշտը հումորով կտակերգության փախտահարելու մի բան, որով հետեւ հիշում եմ բարոյական վերելքը որ մեր ժողովուրդը ունեցավ այդ Սարսափելի գոյաբանական տեսակետից շատ վտանգավոր ժամանակաշրջան՝ երկրաշարժ, Արցախյան գոյամարտ, բլոկադան, մեր ամեն կողմից փակ տարածք, միայն Օթանովակայանը կար դրա համար, երբ խոսում էին Օթանովակայանը կազմակերպելու մասին, ես ասում էի, որ մեր հոկեբանության մեջ, Խաղաղինկալման հոկեբանության մեջ Օթանովակայանը ֆրկության օազիս էր եւ դրա համար միայն որպես սիմվոլ որպես արտաքին աշխարհի հետ միակ կապ այդ կառույցին մտելալ չի կարելի։ Եվ այդ 5 տարիներին ծուտ, դժվարին կورسներով լից, յեկտաշարժը դամյան դեկտեմբերը չէր, դա, այլ այներ ճ առնակ կրկնվող ցնցումներն էին դրա իշ բոլոր հետևանքներով։ Առայսօր Առայսօր սոցիալական բազում խնդիրներ։ Բազմաթիվ, բազմաթիվ, բայց ի՞նչ բարոյական վերելք կար ինչպես էին մարդիկ կիսում իրենց մի կտոր հացը եթե որևէ մեկը տանը վառարանուներ ամբողջ մուտքի բնակիչները ապրունեին բարացիորեն այդ տանը ում ձեռքի տակ ինչ կար կիսում էր եւ չկար իմը կոնը կար համայնք համայնքի զգացում եւ դրա շնորհիվ այդ բարոյական վերելքի միասնականությամ փոխադարձ կாரեկցանկի բնազդի հայմարտուն պատմականորեն տված բնազդի որը բոլոր ճակատագրական պահերին միասնական են դառնում դրա շնորհիվ էր որ մենք հաղթահարեցինք բացառապես հա այս ժողովրդի այս ժողովրդի տաղանդի միասնականության եւ բնատուր իմաստության շնորհիվ Պարոն Խզմալյան 30 տարի է անցել եւ այսօր երբ մենք մանաձորում ենք Գյումրիում կամ նույն Արցախում իհարկե դժվարությունները արհավիրքները Նույնային բոլորի համար Երևանում հատկապես համեմատական iezrերը 1 օղակով չեն ամբողջանում, որովհետև վայրի վերումները տարբեր են, գույները տարբեր են, հնարավորությունները տարբեր են, նկատի ունեմ աշակութային հնարավորությունները։ Ապա կենտրոնացնել եւ առասարակ աշակութային կենտրոնների դերակատարության, նութական վիճակի եւ շատ ալ բազում հարցերի mass-իք բوزենային խոսեն։ Այսօր մենք ունենք այդ համակարքային լուսումը կամ ռազմավարությունը որ պիտի մեզ առաջնորդի ապակայում։ Դուք հավանաբար գիտեք, հետևել եք, որ ես առիթը պատ չեմ թողնում այս հարցին հանդրադառնալու։ Ցավոք սրտիս շատ մեծ ժամանակ են կորցրել մենք։ Ինչպես քաղաքների վերականման, քյանքի վերականման, սոցիալական պայմանների բարեկարգման, հազար ունի դրտապաճառ եւ հիմնավորում կարող ենք ^{*} ել թե ինչու չէր կարող ավելի արագ լինել, բայց ես վստահ եմ, որ մի փոքր ավելի երկարատև մեր այդ բարոյական ալիքը պահպանելու, պահելու դեպքում եւ այդ գիտակցությունը ազգային չկործնելու դեպքում մենք վաղուց բազմաթիվ հարցեր լուծած կլինեինք։ Եվ այստեղ իհարկե միշտ ասել եմ, որ մեծ անջրպետկություն ունի աշխատային դաշտում։ Այս փոքր տարածքի վրա մենք քանի տարի 30 տարի չենք կարողանում ստեղծել միասնական մի աշխատային դաշտ։ Որովհետեւ չկա միասնական քաղաքական կյանք չկա միասնական տնտեսական կյանք, չկա հազարումի բան, որ խանգարում է ունենալու միասնական աշխատային խաղաղականություն։ Ինչով է շատ կարևոր աշխատույթը համայնքներում։ Սա սոցիալական լավատեսության վերջին հանգրվանն է։ Համայնքներում մի շարժ կա, ալբերաբար այսպես քրյական հանցագործությունների բրնկումներ են լինում

Եվ այլն հանգեցնում են դրան, եւ այստեղ մշակույթը ուներ անելու շատ լուրջ բան, որ ցավոք սրտի շատ հաճախ չկարողացավ ողակիր իրականացնել, եւ դա հենց այդ մշակութային քաղաքականության, բացակայության Հասարակական չէ ողակիր։ Հասարակական չէ։ Մենք խնդիր ունենք այս սուր կadrերի պատրաստման մշակույթի կառավարման, արվեստի կառավարման կադրերի պատրաստման համայնքներում, որովհետև եթե մենք դոնոր կազմակերպությունների կամ պետական աջակցության միջոցները ուղում ենք համայնքներ, որտեղ չկան պրոֆեսիոնալ մասնագետներ, որ այդ ռեսուրսները ճիշտ կազմակերպեն եւ արդյունավետ միշտ մնալու են տեղում։ Սա մի խնդիր, երկրորդը մենք փոխարինեցինք մշակութային քաղաքականությունը մեկական ակցիաներով մի տարախմբի այցելություն Արցախ կամ Հայաստանի համայնքներ, յուրախաղեր եւ այլն միջոցառումներ կամ ասենք աշակերտների գալը Երևան Մատենադարան մենք համարում ենք որ սա բավական հիմք է համարելու որ մենք մեր մշակութային քաղաքականությունը իրականացրեցինք դա ամենևին այդպես չէ Մենք պետք է ձևավորենք այնպիսի միջավայր այնպիսի դաշտ, որտեղ համայնքների եւ մայրաքաղաքի աշխատային գործիչներ արվեստագետները մշտապես շփվում են մշտական շփման մեջ են, քննարկումներ, կլուջ սեղաններ, միջոցառումներ, համատեղ բեմադրություններ, այսինքն չխառնվեցին ստեղծագործական լիցքերը մայրաքաղաքի եւ աշխատույթի։ Հիմա մի ուրիշ բան եմ ես առաջարկում։ Մենք պիտի լրջորեն վերանայենք մշակութային ֆինանսավորման սկզբունքները։ Եթե Երևանում է կուտակված ամբողջտոտեսությունը բիզնեսը, կապիտալը մեծ իմաստով, ես չեմ հասկանում ինչու պիտի մայրաքաղաքում մշակութային հաստատությունները ֆինանսավորվեն ճիշտ նույն սկզբունքներով ինչ որ համայնքներում, հա, որտեղ չկա այդ ամենը։ Դրա համար համապատասխան օրենսդրական ապարեփոխումների միջոցով խրախուսել հովանավորչությունը Հայաստանում, թեթևացնել սոցիալական բեռը պետական բյուջեից որտեւ Դուք լավ գիտեք որ մշակութային մեր այս հաստատություններում զգալի մասը պարզապես նպաստներն ստանում այսինքն չկա ղերարվեստական արդյունք որը կարող են ներկայացնել միջազգային արտակներում որով կարող է մեր երկիրը ներկանալ շատ քիչ են այդ արժեքները ընդ որում փողերի ապակասի պատճառով մենք այդ արժեքները չենք կարողանում անել միջազգային ասպարեզ Բացի այդ դուք առաջարկում եք նաև որ աշխատային երիտասթությանը վերապահված շատ ու շատ կարևոր գործառույթներ չպատկանի մշակութային ախարարության արտակին գործոց ախարարության, որտեղ մեր պետությունից դիվկավորման խնդիրը լուծում միջազգային առումով նաև ներկայանալիության հարցը լուծում եւ շատ այլ հարցեր։ Տուրիզմին ոլորտին դառնալու բան խզման իհարկե որպես թատերագետ Արvestaban մենք չենք կարող իհարկեն շրջանցել, որովհետև նաև զուգահեռ туриզմի ոլորտին է հավասարազոր այս մտահոգությունը։ Եթե e մենք ասում ենք, թե տուրիստին այսօր հետաքրքում է Հայաստանը, ապա ինչով ենք մենք հետաքրքրիլ միայն Գառնի, Գեղարթով կամ Արցախում Դադիվանք, Շուշի, Գանձասար, ինչու պետք է ընտրեն մեր երկիրը։ Շատ լավ հարց եք տալիս։ Ես առհասարակ կողնակից եմ բոլոր ռեսուրսների կենտրոնացման, մոբիլիզացման կադրային, ֆինանսական եւ այլն եւ այլն։ Չի կարող աշխատույթի ռազմավարությունը մշակվել Ինքնուրույն եւ Ինքնամփոփ։ Մշակութային քաղաքականությունը եւ ռազմավարությունը Ինքնամփոփ առանց մեկը մյուսի այդ համադայնեցնելու կամ նույնիսկ շատ եւ շատ հարցերուն միասնական ճակատով հանդես գալու որովհետև սա պետք է լինի ընդհանուր գլոբալ մեկ քաղաքականության մաս, ինչպես աշխատային քաղաքականությունը, գլոբալ երկրի քաղաքականության մաս պետք է լինի եւ այդ փիլիսոփայության մեջ պետք է իմաստ ստանա բոլոր համապատասխան ուղակները, ում վերապահված է, որոնց վերապահված է երկրի ճանաչելության բարձրացումը եւ միջազգային դիշկավորումը, դրանք պետք է գործեն միասնական քաղաքականության շրջանակներում։ Հիմա դրա համար կստեղծվի առանձին մարմին, որը կոորդինացնում է այս աշխատանքները, թե ոլորտեր, երատեսչություններ կմիավորվեն իրար եւ կդառնան մեկ մարմին եւ միտեղից կմշակվի այդ քաղաքականությունը եւ կիրականացվի, սա արդեն քննարկման հարց է։ Ես դրա պատասխանատուն եմ։ Մի բան ինձ անհանգստացնում է։ Կան նաեւ նշաններ արդյոք այսօր այդ համար։ Գիտեք, զուտ լուրերի մակարդակով, ոչ թե փաստացի կամ պաշտոնապես հrapարակված, որևէ տեղեկատվություն չկա, որի հիման վրա ես կարողանամ իմանալ։ Զուտ զրույցների մակարդակով գիտեմ, որ նախատեսվում են նախարարությունների կրճատում, պետական ապարատի աշխատակիցների կրճատումներ են նախատեսվում։ Ինչ համար բոլոր այս փոփոխությունների մեջ ամենակարևոր բանը մենք որպես ազգային միավոր եւ եկեք ընդունենք փոքր ռեսուրսների տեր ժողովուրդ եւ պետություն արտակին հսկայական པարտք ունեցող ժողովուրդ, եթե չեմ սխալվում, 7 միլիարդ դոլար արտակին պարտկով ժողովուրդ, որը ապրում է իր պատմության ոչ այսպես սահուն շրջաններից մեկը բեկում քաղաքական նոր գաղափարներ, նոր քաղաքական թիմ եւ ուրախալի ու շատ ոգևորիչ բաներ եւ ռիսկեր ու վտանգներ։ Ես զարմանում եմ, որ մարդիկ խոսում են ցանկացած լավ բանիl մեջ ռիսկեր ունի եւ ինչքան թանկ է այդ փոփոխությունը, այնքանco մեջ վտանգի եւ ռիսկի զգացումն է մեծ։ Պարոն Խոզմարյան, կարեւորելով այս հանգամանքը, կուզենայի ի դառնալ նաեւ այս քաղաքական նոր իրողությունները արդյոք 안դրադառնում են մեր երկրի ընդտրության հարցի վրա, բացի այդ Ձեր խոսքից մեջբերեմ, որ պարոն Փաշինյանը Բրյուսելյան ելույթում նշեց, որ եվրոպական արժեքները մեզ համար արտակին դիվանագիտության հարց չեն, այլ ներքին արժեհամակարգի։ Այս ամա տեքստում մեզ ընդդողների տիվը շատացել է։ Դա իսկապես ուժեղ ասված միտքեր, որ այո, Եվրոպան եւ եվ Արևմուտքը մեզ համար ոչ թե արտաքին քաղաքական վեկտոր են, այլ նախ եւ առաջ մշակութային, արժեքաբանական համակարգ եւ գոմնորոշիչ։ Մենք դրա մեջ ենք եղել պատմականորեն եվրոպական արժեքների եւ եվ նաեւ ակունքներում այդ արժեքների ձևավորման շատ բաներ մենք ինքնտունային արդեն ձևավորել ենք, եթե օ եվրոպան դամծրեցի գոյաբանության մեջ, այսպես ասած։ Ինչո՞վ ենք մենք հետաքրքիր, նայած որ շուկայի մասին ենք մենք խոսում։ Կա շուկա, որ մենք հետաքրքիր ենք մեր քրիստոնեական արժեքներով քան որ խոհանոցը ինչու ենք մենք այ հիմա որ խոսեցինք ቱրիզմ եւ մշակույթ որովհետեւ իմ համոզմամբ ቱրիզմը իր վերջնական արդյունքում է տնտեսություն բայց իր ամբողջ կազմակերպման ընթացքը եւ բնույթը մշակութաբանությունն է լայն իմաստով մշակութաբանությունն է որովհետև մենք խոսում ենք խոհանոցային մշակույթի, գինու մշակույթի, տնտեսական, ինչ որ գրավչությունների եւ այլն եւ այլն, ել չեմ խոսում բուն պատմամշակութային հուշարձանների եւ ժառանգության մասին։ Լայն իմաստով մենք աշխարհին հանդես են գալիս մեր մշակույթային եւ մշակութաստեղծ դիմագծով դիմանկալով, եւ սա է աշխարհին հետաքրքիր։ Եվ սա ենք փորձում առաջ մղել Եմ ես չգիտեմ որքանով մենք կարողացանք լիարժեք ներկայացնել աշխարհին այն հանգամանքը, որ իսկապես եղավ քաղաքական ցնցում առանց արյունահեղության։ Այսինքն մենք սա մասնակീորեն գոնե մենք փորձեցինք ներկայացնել, որ իսկապես հանդուրժողականության, քրիստոնեական արժեքների կրող մի հանդրություն, որտեղ արնահեղություն տեղի ունեցավ եւ որտեղ մարդիկ զենքով դուրս չեկան մեկնում։ Այսօր խոսում ենք այդ մասին ֆրանսիական օրինակը։ Ֆրանսիական օրինակը։ Բերանով հեշտ է ասել, իրականության մեջ այդ արժեքների գործնական իրառումը հաջողվեց մեզ ամենափայլուն դերբով։ Կարծում եմ, որ աշխարին մենք գոնե սոցաշրջության կոմիտեի քաղաքականության շրջանակներում, մեր հիմնադրամի գործունեության շրջանակներում Հայաստանը ներկայացնել նայ ոչնայեն որպես զուտ ཐանգարան, բայց երկընքի տակ, որովհետև շատ հաճախ մեզ հենց այդպես էլ անցանում են։ Զուտ որպես պատմամշակութային արժեքների իր և միջավայր երկայնություն մենք մարդկանց, <table> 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 սրճարանները, գինետները, գարեջրատները, լեցուն են մարդկանցով, լավ տրամադրությամբ, որտեղ լինում են բազմաթիվ պատրաստոններ, հետաքրքիր, որտեղ կա կենթանի ստեղծագործական եւ արվեստական կյանք, որտեղ կան բարի մարդիկ, ամենամեծ կապիտալը իմ խորին համոզմամբ հայ մարդն է, իր հյուրամեծալությամբ, հյուրընդունելու իր ավանդույթով եւ մշակույթով եւ բարությամբ Այսինքն փոխվել է մեր մտագիտ, մենք կարողանում ենք աշխարհի ներկայանը մարքեթինգային նորմատաձողությամբ եւ որքանով է այս ամենի ներգրաված Արցախը։ Ես հիմա չեմ ուզում խոսել կոնկրետ մեր գործունեության մասին մարքեթինգի ոլորտում իրականացած։ Ես ուզում եմ Արցախի խոսել, օրինակով կուզենայի խոսել։ Շատ լավ, Արցախի օրինակով կխոսեմ։ Միջայտ ուզում եմ ասել, որ ասում եք փոխվել են, այո, փոխվել են։ Բայց եթե խոսանանք Հայ մարտը միշտ մարքեթոլոգիա Yerevan։ Դուք տեսեք աշխարի լավագույն առևտրականները, վաճառականները, բիզնեսմենները հայեր են։ Հնարամիտ մարտիկ, հնարամիտ մարտիկ, պատմականորեն, խոջաներ եւ այլն, այս տարբեր գաղութներում, համայնքներում, տարբեր երկրներում առևտուրը եղել է հայ մարտու ձերքը։ Ցեղասպանության, կազմակերպման կարևորագույն գործոններից մեկը եղել է տնտեսական գործոնը որովհետև բիզնեսը, կապիտալը կտակված է եղել հայ մատուձերքում եւ մենք գիտենք չէ՞ այդ հրահանգները, լքյալ գույքերի, ուրեմն, արգրավման եւ այլն, այսպես քոչված լքյալ գույքերի տերերին սپانել են գույքը դարձել է լքյալ, ինչ հասկացություն են ողրինել։ Այսինքն հայ մարտու առավելությունն է եղել միշ շուկայագիտությունը։ Սա գենետիկ ինչ որ ֆոնուն է իր մեջ, դրա մասին կարող ենք շատ երկար խոսել, ասել ոչ միչեւ այսօր։

այն լավագույն <th>ավշիա միջոցներից է, որով մենք կարող ենք նպաստել Արցախի միջազգային ճանաչմանը, Արցախի վերաբերյալ պատկերացումների բարելավմանը։ Ցավոք սրտի, մենք ասում ենք, մենք չենք, արտակին աշխարհում ասում են Արցախ, հասկանում են որ գոյამართը, պատերազմը, անկայուն քաղաքական վիճակը եւ այլն եւ այլն, բայց փաստ է, որ ովքեր գալիս են Արցախ, նույնիսկ հայաստանի մասին երբևէ չլսած մարդիկ կամ հայաստան առաջին անգամ եկող մարդիկ, ովքեր айցելու են Արցախ, նրանք չեն կարող այլևս չփոխվել ներկուստ։ Որտեւ Արցախը դա հեքիաթ է, Արցախը դա հրաշք է, Արցախը Գանձ է, Գանձարան է, անսպար իր ամեն ինչով, իր մարտկանցով, իր պատմամշակութային հուշարձաններով, ի վերջո Մեսրոպ Մաշտոցը միամիտ մարտչ էր, որ հայկ դպրության տարածումս սկսեց հենց այդ կողներից։ Էնպես որ իմ հիացումը ես կարող եմ շատ երկար արտահայտել, եւ այս խնդիրը ցավոք սրտի գնալով ավելի դժվարանում է։ Ես սրա մասին տարբեր տեղեր եմ խոսում, բարձրաձայնում եմ, օրինակ Արցախի մասնակցությունը միջազգային ցույցահանդեսներում դառնում է ਔрецուր ավելի բարդ ոչ ո՞րս հետեվ առաջ եթե մենք գործ ունենք միայն ադրբեջանական կողմի հետ մեր խնդիրը իրենք էին հիմա արդեն կազմակերպիչների մակարդակով Ամեն ցուցահանդեսից առաջ կամ ամեն միջոցառումից առաջ ստանում են գրություն, որով մեզ արգելվում է հիշատակել որևէ տեղերնային Ղարաբաղ բարը, թե ձևավորման մեջ, թե գովազդի տեղեկատվական ուղղություն։ Ադրբեջանական լոբիստական աշխատանքներ մեծ։ Շատ, այո, շատ մեծ, շատ մեծ, եւ ես ասեմ, որ բարեբախտաբար հասցալ թակավորություններում ներ դեսպանատան աշխատակիցների, պատոսի, նոտատոսանի աշխատակիցների աջակցությամբ մենք այս անգամ WTM Միջազգային ծուսանձհանձնեին Լոնդոնի կարողացանք ողել Արցախի դիճը, Արցախը Հայաստանի հարակից երկրացավ առանձին տաղավարով, երկու զբոսաշրջային օպերատորներով եւ զբոսաշրջության գործակալության ներկայացուցչով եւ հիմա ավելի կարևոր բան ենք անում։ Երբ ես խոսում եմ գործընկերների հետ, նն մշակույթի եւ զբոսաշրջության նախարարության Առաջարկեցի, որ մենք համանափակում են, հա, ցուցահանդեսներում մասնակցում են, բայց թվային տիրույթը մի հարթակ է, որտեղ ովևէ մեկը մեզ չի կարող համանափակել։ Եվ մենք մշակել ենք աշխատանքային պլան թվային մարքեթինգի միջոցներով Արցախը հնարավորինս լավ ներկայացնելու ուղղությամբ։ Այ հենց հիմա հիմնադրում են գործընկերները յերիտասարտ, որոնք եկել են եւ մեր մասնակիցների հետ կատալոգորցում են իրենց գիտելիքները թվային մարքեթինգի առումով սովորում են ինչպես է պետք երթուղիները գծել, սովորում են ինչպես է պետք ներդրումային փաթեթներ կազմել։ Պարբերաբար այսպես կընթանում ենք, կվերապատրաստենք։ Մենք այցելել ենք մի քանի անգամ Արցախ, տեսում ենք քննարկել, ինչ շեշտադրումներ մարքեթինգային, ինչ վեկտորներ են կտրում Արցախի ներկայացման, ինչ բարապաշալով, ինչ նշանաբաններով են Արցախը դժկովոլում միջազգային հartակներում բոլորովին վերջերս դարձյալ հիմնադրամի նախաձեռնությամբ եւ զսոշաշրջության կազմակերպության նախաձեռնությամբ 15-ից ավելի զսոշաշրջային օպերատորներ մեկնելին Արցախ, որոնց մեծ շատերը նոր էին բացահայտում Արցախը որպես զսոշաշրջային շուկա։ Դուք անզամ երբեք բացհայտել Արցախը։ Եթե չմասնավորեցնենք մատենադարանի արցախյան մասնաճյուղի հանգամանք որտեղից գապես մեծ, մեծ մասնակցություն ունեք Արցախը սկզբից բացահայտել եմ արցախից ելված ուտելիքների միջոցով ուսանողական տարիների Ժինգալով հացներ եւ ժինգալով հացներ, ե? մեղրներ, նուրներ եւ այդ ուտ ու ու սննդի, այդ ուտելիքի միջոցով արցախը ինձ թվում է ինչ-որ մի շատ մոգական, մի շատ խորթավոր տեղ էt համերի, մի իրականություն, մի աշխարհ հետո մենք անում էինք թատրոնի էքսպարատոնը հարավպետական որով մասնագիտական խմբերով բոլոր համայնքներով շրջում ենք եւ բնականաբար արցախ էինք այցելում ես հիշում եմ ղորեղպորոսի տղան ծառայում էր հադրուտում եւ մենք գնացինք Ստեփանակերտի թատրոն, հետո նարեկացի կենտրոն, արվեստի մյուսศูนย์, թատերախմբի ներկայացում են նայցինք խնդրեցի իմ ցուցակներից որ գնանք նաեւ ղորեղպորոսը տեսնենք եւ այդ խումբը գնաց եղբայրը դուրս եկավ գետի ափին բնականաբար տզանի արավը, շինյալով հացը եւ այլն եւ այսպես ներշնչված սկսեցինք եղբորս հետ երկել ազգային երգեր, որից հետո Կամո Արզումանյանը Ղափանի թատրոնի տնորինն ասաց, «Պարոն խես Մալյան դուք եւ ձեր եղբայրը երբ երկում էիք»։ Այնքան Անուշեի երգում գետի մյուս ափից турքերն ասում են՝ «Յախշի, յախշի»։ Այնպես որ այդ այդ մարդկային շփումը, այդ տաւոլութունները, հիշողութները, էմոցիաները, դրանք ինձ համար արցախի մասն են, արցախի պարգևն են, ել չեմ խոսում այն ինձ համար պատմական կարևորության իրադարձության մասին, երբ ինձ դվեց մատենադարանի մասնաճյուղը Գանձասարն ու եւ բացվեց ցուցասրահը, լուսահիշատակ հրաչի Թամրազյանի նախաձեռնությամբ, արդեն նա Հիվանդ էր, շատ ցաներ Հիվանդ, եւ ես հիշում եմ ինչպես մինչեւ վերջին ուժը նակնեց ամեն ձերագի գլխին, միջև վերջ ինքնը ներծ որտեղ ինչ պիտի լինի, եւ դա գալիս էր իր մեծ դիտակցումից, թե ինչ գործով ենք հիմա մենք զբաղված եւ ինչ է Արցախ, Արցախը Հայաստանի համար։ Մշակույթ եւ մասնավորեցնենք թատրոն։ Ձեր Եվ կարևոր նպատակային էր ստեղծել միջավայր, որտեղ քնադատական միտքը, առողջ միտքը պիտի զարգանա։ Այս պատուգները քաղելի են դες։ Ես կարծում եմ, որ լույսը բանտերի ունեցավ փառատոնի շնորհի, որտեղ մենք իրականում շատ ավելի կարևոր հարց էինք լուծում, քան զուտ մասնագիտական քննարկումը։ Մենք առաջին անգամ բաց հրաπαրականորեն mass-այաբար փորձեցինք լինել անկեղծ, արտահայտել այն ինչ մտածում ենք եւ լսել այն ինչ մեզ դուր չի գալիս са առաջին փորձն է առհասարակ նշանակություն ունի որ սալվեստի մասիններ եւ ներկայացման մասիններ քաղաքացու հոկեբանության մեջ բանը փոխում սա եւ ցավոք սրտի ընդwidehatվեց հերթական անհաճոխ կադրային նշանակման հետեւանքով երբ մի նախարարի թված որ ինչ իրենից առաջ արվել է պետք է դրանք ասացնել եւ սկսել նոր բաներ անել բան խզմալյան իհարկե այդ մշակութային քաղաքական մասին խոսում ենք այս ամենը իհարկե բորակապես բովանդակային առումով պիտի ներկայացնի մեդիա դաշտը հերշտատեսությունը արցախյան հերշտատեսությունը 30 տարեկան է եւ չգիտեմ ես դուք մեր եթերին ծանոթ եք թե չէ հասցնում եք ծանոթանալ բայց համոզված եմ որ այս արցախյան աիցերի ժամանակ որոշակի բացահայտումներ կունենակ արված հետաքրքիր է ինչպես կ կարևոր է քերստատեսության դերակատարությունը գլոբալ արումով, աշխատողական քաղաքականություն ներկայացնելու արումով եւ գոցուն է, ասելիկ, թե ինչպես կառուցել նաեւ հերթանախագծերի ցանցը։ Ես անկեղծ եմ ասում, իմ խորին համոզմամբ, աշխայտի Ա, լրագրողը պիտի իմանա ինչ çapով իրավունք ունի անդրադառնալ ու ներկայացմանը կամ դերասանի կատարմանը։ Նա իրավունք ունի թատերագիտական գնահատական ներտալ։ Լրագրողը պետք է երուդիցիա ունենա, լրագրողը պետք է ղեղարվեստական գրականությունը իմանա։ Այսինքն մենք խոսում ենք ընդհանուր իմացական աշխարի մասին լրագրողի։ Եվ եթե մենք խոսում ենք մշակութային վարքագծի մասին, սառած լրագրողների հնարավոր չէ պատկերացնել տեսեք խոսում ենք հողանավորության մասին, հա? Եթե մենք ձևավորենք այնպիսի քաղաքականություն եւ մոտեցում, որ մշակութային հաստատության աջակցած մարդը լրատվամիջոցների միջոցով դառնում է հանրային ուշադրության առարկա, այսինքն լրատվամիջոցները մշտապես թմկահալում են այս մարդու անունը, բարձրացնում են, տալիս են հասարակական կշիռ եւ արժեք, ցանշանակում է, որ հաստատ դա գegraveի մարդկանց բիզնեսը, կապիտալ ունեցող մարդկանց, իդենց նաեջ դժումները թե կսփոփքեր անեն այս կամ այն հաստատությունում։ Այսինքն մշակութային պրոդուկտի արժեքի հանրայնացման, մշակութային աջակցողների հեղինակության ձևավորման գործում նրատամիջոցները ունեն ահռելի եւ ամփոփարինելի դերակատարում, բայց ելի եմ ասում, ինչպես եւ բոլոր մնակարավարներում մենք կոմպետենտ լրակղողների դեֆիցիտում ենք։ Ես ուրախ կլինեմ, որ մյուր Արցախի անդրայինում հյուրընկալվեք, իհարկե։ Դուք ասացիք, որ 30 տարի։ Այո։ Ես գալու եմ իմ 30 տարի, ըստ էության մեր patmutyana zugentats գնում է նաև Արցախի հերոստատերության պատմությունը։ Իսրտեին բոլոր գործընկերներին ես շնորհավորում եմ, նաև ի դեմս տնորենի իմ արգելի գործընկերոջ Տիկին Տավչյանի։ Ես ուզում եմ, որ Արցախի հերոստատերությունը հնարավորություն ունենա լուսաբանելու միայն դրական երևույթներ։ Որքան հնարավոր է քիչ տեղեկատվություն գնա նեգատիվ երևույթների մասին, առավել եւս ապատերազմի եւ բախումների մասին, ես ողջունեմ խաղաղ, ստեղծագործական եւ երկարատեւ ճանապարհ Արցախի հերոստանկերությանը։ Շնորհակալություն բարի ու ջեր մաղթանքների համար եւ քանի որ զբոսաշրջային բոլորդն եք

ենթանի պատմությունը, կո կողքն է, քոյսք կո պատմությունը։ Եվ չլինել քո պատմության մեջ, չտեսնել քո պատմությունը ներսից եւ չհասկանալ թե ինչի համար են հարյուրավոր, հազարավոր մարդիկ զոհաբերել իրենց կյանքը, առողջությունը, կենսագրությունը եւ այլն եւ այլն, կարծում եմ այդքան էլ ճիշտ չի։ Բայց բարդ բաներ չեմ ուզում ասել, ամենակարևորը եթե ուզում եք հասկանալ թե մենք ինչ հարուստ ենք, ինչ առատորեն աստուց պարկերված ժողովուրդ են կարցախը պիտի տեսնեն